Անդրե Շահբազյան, ես Հայաստանի քաղաքացի եմ, որ արդեն հայրենադարձ եմ, ապրում եմ Հայաստանում, ծնվել եմ Իրանում ու ինձ հետաքրքրում է ինքնին դնելով բանկային պրոբլեմները, որ կան Իրանի ծննդների և երևի Սիրիայի ծննդով հայերի համար, ես ոնց եմ կարող օգտվել պետական աջակցություններից, խիստ հետաքրված եմ, որ զարգացնեմ աշխատանք գյուղտնտեսության ոլորտում, Հայաստանում, բայց այն բանկերը, որ պետական աջակցությունները կարող են ներկայացնել Հայաստանի քաղաքացիներին, իրանց տեսակետից մենք ոչ ցանկալի հաճախորդ ենք, բայց ես ուզում եմ գործեմ և ապրեմ Հայաստանում ու աշխատեմ ես ոլորտում։ Արդյոք պետական մակարդակով հատուկ ծրագիր կան իմ պայմաններով սանկցիայի տակ անցած ժողովրդի համար։ Կներեք, դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ունեք։ Երկար ժամանակ։ Երկար ժամանակ։ Մենք խնդրում եմ նորից ձևակերպեք խնդիրը, որն է խնդիրը, ինչ խնդրի արժվեք կանգնել։ Դիմում եմ Credit Agricole Bank, ծննդավայրս Իրանը, ես որ ծնվել եմ, Հայաստան երկիրը չի եղել, չիմ կարող Հայաստան ծնվին, հիմա ապրում եմ Հայաստանում, երեխաներս Հայաստան են դպրոց հաճախում, չեմ ուզում աշխատանքի պատճառով իմ երկիրը մեկն է ու գնամ ուրիշ տեղ ապրեմ, ուզում եմ հենց ստեղ այս ոլորտում, որ կարող եմ աշխատեմ և գործը զարգացնեմ, բայց առանց բանկային համակարգի աջակցության և առանց գումարներ փոխանցելու հնարավորության գործ զարգացնելը, արտահանելը, բիզնեսանելը լուրջ խնդիր է, իսկ այն ֆիրմաները, որ իրանց բաժնատերերի մեջ էլ Իրանի ծնունդ կա, սանկցիաների են ենթարկվում, ու հետաքրքիր է դա, որ ես Հայաստանում որպես հայաստանցի սանկցիա եմ ենթարկվել, բայց Իրանի պարսիկը Ամերիկայում Ամերիկայի սանկցիաներին չի ենթարկվում։ Շնորհակալություն հարգելի մասնակից, որ պետությունը ձեզ կառավարության ներկայացուցիչը պատասխան կմոտենա, ձեր հարցին պատասխան կտա։ Ես այնուամենայնիվ մեր հայրենակցի բարձրացրած հարցին կուզենայի անդրադառնալ Իրանում ծնված, այստեղ կարևոր նյուանս կա, ճիշտ պետք է ճիշտ հասկանալ ինչի մասին է խոսքը։ Կառավարությունը այս հարցում որևէ միջամտություն առնվազն նեգատիվ չի ունենում, և բանկերը մասնավոր ընկերություններ են, նրանք ունեն նաև օտար երկրյա բաժնետերեր, և մանավանդ վարկ տալ չտալու գործում կառավարությունը հասկանալիորեն չի կարող միջամտել, ասել էսինչ մարդում վարկ տվեք, էնինչ մարդում վարկ մի տվեք, բայց ամիսներ առաջ, երբ որ նմանատիպ խնդիրներ Իրանում ծնված մեր հայրենակից կամ Իրանի քաղաքացի, նաև Իրանի քաղաքացի հանդիսացող մեր հայրենակիցների հետ կար, կառավարությունը ուղղակի հաղորդակցություն սկսեց բանկային համակարգի հետ, որպեսզի մենք կարողանանք այդտեղ մեր քաղաքացիների շահերը մաքսիմալ պաշտպանենք, որպեսզի նրանք խտրականության չենթարկվեն։ Բայց եթե Ագրիկոլ հիմա տվյալ դեպքում նաև իմ օգնականը ձեզ հետ կապ կհաստատի և ձեր կոնկրետ դեպքը կքննարկենք, բայց նկատի ունենք, եթե բանկերից մեկը չի տալիս վարկ, պետք է փորձել այլ վարկ, որ գուցե բաժնետերերի այլ կամ այլ քաղաքականություն ունի, իսկ ընդհանուր առմամբ նաև կա այսպիսի բացի ձեր նշած նյուանսը Իրանի շուրջ միջազգային կոնյունկտուրայի հետ կապված, կա նաև ուրիշ նյուանս՝ վարկ տալ չտալու, նաև Հայաստանի Հանրապետության էլի ոչ քիչ քաղաքացիների վարկը մերժում են, այդտեղ պետք է հասկանալ վարկի մերժման պատճառները, և բնականաբար մենք չենք կարող որևէ բանկի պարտադրել որևէ մեկին տալ վարկավորում, բայց խտրականությունից պաշտպանելու առումով իհարկե կառավարությունը այդտեղ կարող է հասկանալ, արձանագրել, եթե գոյություն ունի խտրականության դեպքը, դրանից բխող նաև որոշակի գործողություններ անել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։